Վանաձորի Լազյան Տերյան խաչմերուկն է։ Շները հենց այստեղ են հարձակվել տասնամյա մի երեխայի վրա ու վայր գցել։ Ու եթե չլինեին քաղաքացիների փայտերով ու քարերով օգնության հասնելը, դեպքը այլ ընթացք կունենար։ Դեպքը, որ տեղի է ունեցել Լազյան Տերյան խաչմերուկում, բարձրաձայնեց ազգային ժողովի պատգամավոր Արմեն Եղիազարյանը։ Շների մի խումբ հարձակվել էր քրոջ տասնամյա տղայի վրա ու օգնության են հասել քաղաքացիները։ Բարեբախտաբար երեխան ֆիզիկական վնաս չի կրել, սակայն հոգեպես լարված է։ Հեռախոսազանգի ժամանակ թղթապանակին պատմեց տղայի մայրը։ Ամսի 12-ին էր դեպքը, մոտ 3:30-ի շրջանում, 4 դպրոց է հաճախում երեխան, դասից դուրս էր եկել մի փոքր վերջանալուց ավելի ուշ, այդ իսկ պատճառով, ոնց որ ճանապարհի երեխաները քիչ են եղել, ավելի ճիշտ մարդ չի եղել, որովհետև դասամիջոցի ժամ չի եղել, ինքը Լազյան փողոցով, մեր բնակարանը, քանի որ այդ ճանապարհով շատ մոտ է, 3 րոպեի ճանապարհը, ինքը փորձել էր գարտուն, նկատել էր, որ այնտեղ շներ են գզվում, ուզեցել էր շրջանցին փոքր կողքով անցնի, բայց դե նկատելով ես երեխայի խոսքերի եկել էին շրջապատել էին իրար, և ինքը ոչ մի կերպ չէր կարողացել այդ շրջապատված վիճակից դուրս գալ, շատ ագրեսիվ հաչել, նույնիսկ դնչով էսպես դիպել էին, բայց բարեբախտաբար ոնց որ չեն գծել, համենայն դեպս երեխան վնասված չի ֆիզիկապես։ Երեխային այդպես վիճակում ինքը օգնություն ականջել, փորձել է դուրս գալ շրջափակված վիճակից, երևի թե որոշակի մի քանի րոպեներ տևել է դա, մինչև որ իր ձայնի աղաղակի վրա բարձր դասանի երեխաներին անցնելիս եղել և եկել օգնել են, որ քարերով են, քանի որ շատ կատաղած հայցերիս են եղել, բնականաբար այդ երեխաներն էլ են վախեցել մոտենա, նրանք էլ ինչ-որ թե միջով բել է, և բալեմ այդ երեխային, բերել էր մինչև մեր շքամուտ կասցրել էր երեխային, մենակ էդ վիճակում չեր թողել, երեխան եկավ տուն և լացելով բնականաբար և ընկավ ցնցումների մեջ, շատ ուժեղ ցնցվում էր, ոչ մի տնային մեթոդներով չէր հանգստանում, այսպես հանգստացնողներով ինչ-որ ձեռքի տակ լիներ, մեկ-մեկ և հիվանդանոց և այլ ընկերան են, մինչև որ հեռախոսահամար տվեցին, մանկական նյարդաբանի շուտ ներարկում է պետք, շտապ այդ կազմակերպեցինք, և մոտ 2 ժամ այդ ցնցումներից հետո երեխան կանաց ուշքի եկավ։ Լուսինե Եղիազարյանը, ում տասնամյա որդին տուժել էր թափառող շներից, մեզ հետ զրույցում նշեց նաև, որ հոգեբանական լարված վիճակից անելու համար քայլեր են ձեռնարկում մինչ օրս։ Եկել էր ու սենց մի բան էր ինձ թենց ցնցվելով պատում, ասում անցած տարի, երբ որ այն շունիկներին բան սարքացրեցին, երբ որ դեռ կարելի էր իրաց կրակել, դեռ այդ միջոցները կիրառվում էին, այդ ժամանակ անցած տարի էր, թե նրա նախորդը, ասում այդ շունիկներին ես այնքան տխրել էի, բայց ասում հենայի, մամա, իրանք կմեծանային, սենց շունիկներ կդառնային և երևի թե իրանք է կհարցակվեին մեր վրա, ես շատ եմ աշխատել, շատ ֆիլմեր ենք դիտել, որ շները շատ բարի կարող են լինել մարդկանց փրկել և այլն և այլն, և կարծես թե այդ չարություն կարողացանք այնպես անել, որ երեխայի մեջ չլինի էլ կենդանիների շների նկատմամբ, դուրս ենք եկել փողոցում, նորից դիրասիրած շնիկներին մոտեցել, կերակրել, որպեսի այդ ազդեցությունը չմնա, այդ հատվածում նաև գծածի դեպքեր շատ կան։ Վանաձորում թափառող շների վնասազերծման ուղղությամբ հոկտեմբերից մինչև օրս որևէ քայլ չի արվել։ Այս թեմայի շուրջ երկար ժամանակ է ինչ բողոքներ են հնչում, կար ժամանակ, որ նրանց ոչնչացնում էին կրակելու միջոցով, սակայն 2019 թվականի հոկտեմբերի 23-ին ընդունվեց օրենք, որով արգելվեց ոչնչացնել կենդանիներին այդ եղանակով։ Թե քանի դեպքերի են ականատես լինում բժիշկները և ինչից է շների կատաղությունն ու ինչ հիվանդություն կարող է առաջանալ կծածի հետևանքով, թղթապանակը մասնագիտական խորհուրդներ լսել է նաև Վանաձորի Գուգարքի 3-րդ պոլիկլինիկայի վիրաբույժից։ Այս վերջին տարում շնկծածները ավելի են շատացել, անհայտ շներ, դպրոցների մոտ, աղբանոցների մոտ ու հաճախակի հարձակում է և երեխաների և մեծերի վրա, առաջացնելով տարբեր տեսակի մարմնական վնասվածքներ, որոնք հետո վտանգավոր են իրանց առողջության համար, շան կծելուց հետո անմիջապես պետք է դիմեն ուրեմն կամ պոլիկլինիկա կամ մոտիկ հիվանդանոցում։ Շատ են գրանցվել, գնալով հաճախակ եղել, որ հետև հիմա շան սպանելը չի, ոչնչացնել չի կարելի,
գնալով աճում են, ոչ մեկը տիրություն չի անում։ Ցանր դեպքեր կան։ Ցանր դեպքեր դեպ պոլիկլինիկան չի գալի։ Սկզբից գնում են հիվանդանոց, այնտեղ են սրսկվում, հետո նոր գալիս են տեստեղ են շարունակում։ Երկու հատ եղել է դեպք, որ ավելի շատ են կծել, պատառած վերքեր, խորը, մկանների վնասում ու բանով, ու երկար բուժում աստացվել, թարախոտվել է։ Կծած մարդու վրա ազդում է, եթե շուն ուրեմն կատաղած ալնում, դրա համար պիտի ժամանակին հենց շունը կծելուց հետո կատարվի համապատասխան պրոֆիլակտիկ սրսկումները, հակակատաղության սիճուկները։ Հետագայում, եթե շունը հիվանդ լինի, կարող է հիվանդների մոտ էլ, ժողովրդի մոտ էլ շունը կծելը, առաջանա ուրեմն կատաղություն հիվանդությունը, որը փրկել դժվար կլինի։ Դրաման նախորդ պրոֆիլակտիկայի առումով շիճուկները ներարկում է, որպեսզի կատաղություն չլինի, եթե նույնիսկ շունը հիվանդա, մարդը չհիվանդանա։ Եվ ի վերջո, ինչ քայլեր է ձեռնարկում Վանաձորի համայնքապետարանը թափառողջների թափառումը կանխելու եւ առավել եւս նրա դեպքերից ձերբազատվելու համար։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության բարեկարգման եւ շրջակա միջավայրի պահպանության բաժնի պետը բարձաբանում է։ Շատ բան է, ինչ մեկնաբանություն։ Քաղաքապետարանը մարսվեց է հայտարարել, որ նոր ձևով ստերջացման եւ կատաղության դեմ սրսկելու միջոցով վնասազերծումը ոչ թե նախկինի պես կրակելը։ Տեսնենք, որ կազմակերպությունը կշահի, պայմանագիր կկնքենք իրականացնել այդ աշխատանքները։ Ի դեպ, հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման կենտրոնի լոռու մասնաճյուղից տեղեկացնում են, որ 2020 թվականի հունվարի 1-ից մինչ օրս մարզում գրանցվել է շանկծածի 39 դեպք, որից միայն Վանաձորում 16 դեպք։